Շնորհակալություն։ Ես նախ կխնդրեի մեր անդիմադիր գործընկերներին դրանպես հարգանքով վերաբերվել դատավորի ինստիտուտին։ Ներկա թեկնածուներից բոլորը, եթե չեմ սխալվում, գործող դատավորներ են, եւ եթե մենք խոսում ենք դատական համակարգի կայացման մասին, ինչը մենք հիմա փորձում ենք անել, մենք նախ եւ առաջ պետք է հարգանքով վերաբերվենք այդ ինստիտուտին եւ ոչ թե մեր ինչ քաղաքական նկատառումներ այստեղ բերենք սարքեն քաղաքական շահարկման թեմա։ Այո, հայտնի է Տիկին Խամոյան, որ եղել են ժամանակներ, երբ շատ մեծ է եղել քաղաքական իշխանության ազդեցությունը դատական համակարգի վրա։ Եվ այո, մենք հիմա փորձում ենք կամաց-կամաց վերացնել այդ ազդեցությունը, եւ ինչպես դուք տեսնում եք, անցած 5 տարիների ընթացքում բազմաթիվ դեպքերով դատավորները կայացրել են որոշում, որոնք ակնհայտ է, որ միգուցե եւ դուրս չգային գործող իշխանություններին, բայց այդ որոշումները կայացվել են, այդ վճիռները կայացվել են։ Ես չեմ կարծում, որ ձեր մատնանշատ ժամանակներում նման որոշումների կայացումը հնարավոր լիներ ընդհանրապես։ Եվ մի կարճ նկատառում եմ պարոն Նազարյանին կուզենանել։ Պարոն Նազարյան, ուղղակի տեսեք, երբ որևէ ազգային դատարանի որոշում բեկանվում է կամ վերանայվում է մեկ այլ ազգանում, դա չի նշանակում, որ նախորդ ազգանում կայացված որոշումը ապօրինի է։ Եթե այդպես լինի, էլ բեկանման կամ վերանայման վերակնման ինստիտուտը ընդհանրապես չի լինի։ Բազմաթիվ պատճառներով կարող են որոշումները վերանայվել, եւ դրանից ամենևին չի բխի, որ նախորդ ազգանում կամ մեկ այլ ազգանում կայացված որոշումը ապօրինի է, հենց դրա համար է այն վերանայվել։ Սա ուղղակի ինչ վերաբերում է ձեր նշած հարցին։ Այո, ես ելույթ չի, հարգելի՛ս, ավարտվեց ձեր ժամանակը։ Առաք հարցի շնորհակալություն, ուղղակի ես իմ հարցի իրավունքը օգտագործեցի որպես ելույթ ձեր թույլտվության։ Հարցունեք։ Ոչ, շնորհակալություն։ Պարոն Պարոն Դանելյան, ուզում եք պարոն Եղվանի ելույթին պատասխանել, արձագանքել։ Շնորհակալություն, ոչ։ Պարոն Եղվան, արձագանք ունեք ձեր չարձագանքված հարցին։ Շնորհակալություն, ոչ, պարոն։ Ես եմ շնորհակալ, Պարոն Դանելյան, ավելացնելու բան